honor e votvo e votvuinse po amen Povanu yerot kerkhun mech Nikodemosi antsnavorutyuna gadatsolatsne patkere ay martots voros masin Isus Khristos khoselov sernatsani aragin mech gese ait martiga gentunin asuzo khoske bats gyanqi dzhvarutyunere neutyunere kam arstutyan hrabuyra կխեղթե աստուծո խոսքը իրենց մեջ եւ չի ցկել որ աստուծո խոսքը բդուղ դա իրենց կյանքի մեջ Նիկոդեմոս քիշերով մոդենալով Հիսուսին գսա Հիսուսի վարդապետ գիտենք որ աստուծո կողմեն ղրգված մարդ մնաս որովհետեւ սածներդ եւ վրացներդ ոչ ոք կնագադարել եթե աստուծո կողմե ղրգված չլար Նիկոդեմոսի քիշերով Հիսուսի մոտ երթալը սիրելիներ ուրիշ բան չէր եթե ոչ Աստուծո խոսքին Աստուծո նկատմամբ իր սիրո արդարությունը բայց միաժամանակ վախը եւ մտահոգությունը որ աշխարհի մարդիկ կգրնային զինք տեսնել Հիսուսի մոտ նախընտրեց աշխարհին հավատարի մնալ աշխարհին համար ավելի հաճելի լինել բայց չերթալ ցերեկով Աստուծո մոտ, Հիսուսի մոտ եւ իրեն հետ խոսիր։ Հիսուս գիտնալով Նիկոդեմոսի սիրտը եւ կարեւորություն չդարով իր քնահանգին կամ իր խոսքերուն Հիսուսը ասաց Նիկոդեմոս. «Վստահ եմ, եթե ցուն վերստին չձանես, Աստուծո արքայությունը պիտի չգրնաս»։ Գարձես Հիսուսի խոսքը այսօր գրանչե բոլորիս եւ դիհիշեցնե որ ինչ ալլա մեր կյանքը ինչ թիրքի վրա որ գտնվինք մենք վերստին զնուտի գարիք ունինք որբեսի անգամ եւս արժանի ենք աստուծո երկնքի արքայության ժառանգորդներ դառնալ Նիկոդեմոս մոդարիկով հասուն Փարիսեցի եւ խելացի մարդ մներ Հիսուսի անդրադառնալական հարցումով մոդենալով սա Ինչպես կգնալ, որ ձեր մարմնը դարձյալ մտնե իր մոր որովայնի մեջ եւ նորեն զնի։ Գարցես Նիկոդեմոս քաչալերանք մը գսպասեր։ Գուզեր վերստին զնե, բայց կփորձեր նաեւ միաժամանակ այդ ուժը գտնել, որովհետեւ այդ քայլին թիմեն։ Հիսուս կտարնա Նիկոդեմոսին եւ գսե Նիկոդեմոս Ովը ուր որուսե գտեջե Թուն չես տեսնալ ուր գեկուկա գամ ուր գերտա Եվ գարձես Հիսուսը ասել գուզեր Նիկոդեմոս Թուն ամեն ինչ պիտի չի հասկանաս Եվ այսօր մեզի գարձես խոսելով Քրիստոս գսե Ձեր յանքի մեջ ամեն ինչ պիտի չի հասկանա Բայց հավատացեք ամուս Եվ Հիսուս շատ քերեց կորեն գսե Եթե երկրավոր բաներու մասին գխոսինք եւ չեք հասկանա Ուր մնաց, եթե ցեսի երնավոր բաներու մասին խոսեմ։ Այսօր մեր յանքին մեջ մեր չորսոմը շատ նիթերգամ, շատ եղերություններ կամ դեպքեր կան, որոնք մարդիկ չեն գնա հասկանալ։ Նայեցեք այսօրվան համաճարակը եւ նաեւ այն ասեղը, որ մարդիկ գարնեն այսօր եւ լսեցեք մարդոց կարծիքները այդ բաներու մասին։ Ամեն մեկը կարծիք ունի Եվ վերջավորության բոլորը ասենք այս բանը մենք չենք հասկանա։ Հիսուս Քրիստոս այսօր մեզ հիշեցնե եւ զորացնե, որ հոգեոր մեր ճանապարհորդության ընթացքին գտնանալ ամեն ինչ չհասկանանք, բայց կարևորը, որ մենք անսերը վստահենք Քրիստոսի, հավատանք Քրիստոսի խոսքերուն եւ գարչած մնանք անոր պատվիրաններուն եւ թելադրություններուն։ Այո, ամեն ինչ գտնանալ չհասկանանք Մանավանդ, սկիզբը մեր հոգևոր ճանապարհորդության։ Ուգասու ավետարանի մեջ աշակերտի քինը լավու մասին Հիսուս կխոսի իր չորս կողմը գտնվողներուն եւ ասե. Ան որ գուզեին ձիքալ, բայց ինձ չի սիրեր, ավելի քան իր մայրը, հայրը, եղբայրը կամ քույրը, կամ նույնիսկ իր անձը, արժանի չէ իմ հետևորդս լինել։ Առաջին ընթերցում են հավանաբար Ձեր վարդը թվի ընդունի սիրել Քրիստոսը մեր
ընդանիք են ավելի, մեր ծնողքեն ավելի, կամ նույնիսկ մերանց են ավելի։ Բայց ճշմարիտ քրիստոնյան, հոգևոր սնունդով աճած քրիստոնյան պիտի հասկնա, որ միայն մեր ճշմարիտ սերը Քրիստոսի մեզի բացատրել պիտի դա, մեզի կիցնել պիտի դա, թե մենք Քրիստոսով միայն գրանք ճշմարտապես սիրել, Քրիստոսով միայն գրանք Քրիստոսի պես սիրել, մեր ծնողքը, մեր քույրերը, մեր եղբայրները, մեր հարազատները եւ դիեզերքը ամբողջ։ Թող այսօրվա մեր խորհրդածությունը սիրելիներ, արի թե լավ հավատքով մոտենալու Քրիստոսի եւ ոչ թե միայն քիրության եւ ճանաչողության։ Հավատք, որ ամեն ինչի խարիսխն է եւ որով մենք պիտի քաչալերվինք, զորանանք եւ դառնանք այն անձերը, որ վերստին զնացենք ժառանգելու համար Աստուծո երդնքի արքայությունը։ Ամեն։